Kima Dima Warek Challenge! Բարձես Շնորհակալություն Մենք այսօր կխոսենք կրկին անգամ կանացից եւ աղջիկներից ու մենք շատ սիրում ենք, բայց շատ հաճախ չենք հասկանում Ես միշտ իմացել եմ, որ կանայք կամ աղջիկները նուրբ եւ թույլ էակներ են Ես տենց մտածում էի մինչեւ այն ժամանակ, երբ որ առաջին անգամ բռնեցի աղջիկա պայուսակ Պայուսակ, որին իրանք ասում են սումը չկա։ Բայց այդ սումը չկա, որ ուզենաս մտնես ինքնաթիռ, քեզ չեն թողնի, ասեն խնդրում են բագաժ անձնեք։ Ու այդ սումը չկայի մեջ ամեն ինչ կա։ Դրա համար, երբ որ դուք զանգում եք այդ աղջկան, ու ինքը 10-րդ զանգից նոր պատասխանում է, մի զարմացեք, որովհետև ինքը այդ ընթացքում մանա գալիս հեռախոսը։ Որովհետև եթե ինքը առաջին զանգից ձեզ պատասխանի, հավանականությունը մեծ է, որ դուք կրեմի հետ կխոսեք։ Գիտեք, չեմ հասկանում աղջիկների քրոնիկ ժամադրությունից ուշանալը, իրանք միշտ մինչև վերջին վարկյանը պատրաստվում են։ Իրանց միշտ ինչ-որ մի բան իրանց տեսքի մեջ դուր չի գալիս։ Գիտեք, ես մտածում եմ, կարող է մեր շտապօգնության աշխատողները դրա համար են ուշանում կանչերից, որովհետև կանչերին հիմնականում գնում են բժշկուհին ու բուժքույրը։ Ու ես պատկերացրեցի տենց, ասենք զանգ 103, բարև ձեզ, մարդը վատացել, ու միանգամից բժշկուհին ու բուժքույրը սկսում են պատրաստվել։ Մակիաժս մի քիչ կթարմացնեմ լավա, բայց մազերս դուրս չի գալի, կարողա ներկեմ։ Հա, երևի ներկեմ։ Ու վարորդը ներքևից, արագացրեք, մարդը վատացել, հասկացանք մարդը վատացել։ Մեզ տեսք ենք վերում, կարող է մեզ ստենա ավելի վատանա։ Երբևիցե դուրս եկել եք աղջիկ հետ առևտուր անելու։ Երբ որ մտնում եք խանութ ու ինքը ասում է, ես ես կապուտ շորիկն եմ ուզում։ Դու ասում ես, բայց դու ունես կապուտ շորիկ։ Ասում է, չէ, ես ուրիշ կապուտա։ Մենք տարբերում ենք մուկ կապուտ ու բաց կապուտ, բայց իրանք մուկ, բաց, բացի մուկի բացը, բացի մուկի մուկի մի քիչ սեռին խփողը։ Գիտեք, այս շատ լավ հասկանում եմ, երբ որ աղջիկը շատ կարճ յուբկա է հագնում։ Հո իր համար չի հագնում։ Հո ինքը քայլելուց ինքը իր ոտերին չի նայում։ Տղաների համար է հագնում։ Բայց չեմ հասկանում, երբ որ այդ շատ կարճ հագած աղջկան տղայա նայում ու ինքը ասում է, ի՞նչ ես տենց նայում, այ խուժան։ Հիմա խուժանով այդ ծերից ծեր հագնված տղեն, թե ծերից ծեր չհագնված աղջիկը։ Գիտեք, կան կանայք, որոնց համար կրծքերի մեծացումը պլաստիկ վիրահատության օգնությամբ բիզնեսը։ Իրանք ներդրում են անում, ծախս են անում, մի անգամ ծախս են անում, բայց հավատացեք, հետո հարյուրապատիկ այդ ծախսը հանում են։ Այդ կանայք երբեք երթուղային տաքսիներով չեն երթևեկում։ Նրանք որպես կանոն երթևեկում են շատ շքեղ ավտոմեքենաներով, բայց երթուղային տաքսիի պրինցիպով, մեկի գիրկը նստած։ Գիտեք, շատ դժվար է հասկանալ աղջիկների, որոնք տանեցիներից թաքուն տատու են անում։ Ստեղ Ու հետո գնում են տուն, տանեցիները, «Էս ի՞նչ է աղջիկ ջան, դե մամ ջան, տատույա, ժամանակավոր տատույա»։ Ինչքան ժամանակով։ Դե մամ ջան, միչև մեռնեմ, էլի։ Ինչքան էլ որ մենք չենք հասկանում աղջիկներին, բայց իրանք ունեն ինչ որ բան մեզ հասկացնելու իրենց ձևերը։ Օրինակ, եթե Facebook-ում դուք տեսնում եք աղջիկա նկար երիտասարդ երեխայի հետ, հիմնականում նկարի տակ գրած է լինում «Հոր քուրը մեռնի ջանին»։ Որ դու հասկանաս, որ այդ իր երեխան չի։
Կամ եթե նկարներում պատկերված են միայն աչքեր կամ դեմքը, ուրեմն ինքը թմբլիկ է. Կամ եթե նկարում ինքը նստած է բազմոցին, բայց բարձը փորին դրած, ուրեմն մի քիչ թմբլիկ է. Կամ եթե Facebook-ի գլխավոր նկարում պատկերված են երկու աղջիկ, որոնցից մեկը շատ սիրուն է, իսկ մյուսը ոչ այդքան, ուրեմն համոզված եղեք, դուք մտել եք ոչ այդքան սիրունի պրոֆիլ. Ու դու իհարկե ուզում ես գտնես այդ սիրունին, բայց հիմնականում նա թագարած նշված չի լինում, է տովա։ Ու իհարկե կան աղջիկներ, որոնց ավելի դժվար է հասկանալ, որոնք իրենց համատում են հոլիվուդյան աստղերի հետ ու իրենց պրոֆիլի նկարները սենց ողողված են այդ աստղերով։ Գիտեք, ես մի օր իրոք չդիմացա ու մեկին հարցրեցի, լավ, իրոք տենց նման ես, ասեցա, նկարներից տենց լավ չի երևում, բայց որ իրականում ինձ տեսնես, կհամոզվես։ Տեսա իրականում ու համոզվեցի, մեկին մեկ Արնոլդ Շվարցնեգերն էր։ Շնորհակալություն, Չարենց, ատո վիտամինի համար։